Yaspanda la morası, yaspanda la marmon. Arman! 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 Ես չու գիտեմ այդ ինչա կատարվում, ես խելա կարվում եմ. Բայց շատ խորամանքն ես, հա? Իրավատարանը պատասխան, աղջի ջան, մի խանգարվում։ Արման! Եթե ժամանակի տղուտ կողքին կանգնած լինեիր ու հետերիս առած աղջկան չոգևորեիր, հիմա այսքան բանը չէր լինի։ Դե ճիշտ է, ամեն ինչում ինձ մեղադրի։ Հետ մեռա։ Քեզ էլ բանդ են գցելու։ Դեպի երազանք, այսօր, Armenia Premium-ի եթերում։